Պարոն Գևորգյան, ինչպես գիտեք, ազգային ժողովը ընդունել է սահմանադրական դատավարի դատավար անդամների վաղաժամ թշակի ուղարկելու օրենքի նախագիծը։ Հանդիմադիրները պնդում են, որ հարկադրումների հաշվին ուզում են ազատվել այս սահմանադրական դատարանի կազմից և իշխանությանը առավել հաջող սահմանադրական դատարան ձևավորել։ Հատկանշական է, որ սահմանադրական դատարանի և դատարանի նախագահի դեմ այսպես աշխատներ սկսեցին և Ռոբերտ Քոչյանի գործով սահմանադրական դատարանը ջրը հրապարակեց, իր հայտարարությունը տարածեց, և սա այս ամենի կոնտեքստում է։ Չնայած իշխանությունը պնդում է, որ սա ոչ թե փորձում է նրանցից ազատվել, այլ պարզապես նրանց ձեռքին մտնում արժանապատիվ հեռանալու իրենց վաստակած թոշակին գնալու համար։ Ինչ կասեք այս մասով և ինչպիսի գնահատական կտակ այս օրենքին։ Գիտեք, սահմանադրական դատարանի դեմ ուղղված այս անհեթեթ օրենքը, դա ժողովրդավարության անմիջական հակասող, ժողովրդավարության հակասող անմիջական քայլ է։ Այսինքն սրանով իսկ մենք ցույց ենք տալիս, որ ժողովրդավարություն չկա մեր Հայաստանի Հանրապետությունում և ամենաբարձրագույն ատյանը սահմանադրական դատարանը, որը պետականության, պետության ինստիտուտների համարառաջի կարևորագույն ինստիտուտն է, ինքը նույնպես գտնվում է անմիջական թիրախի տակ, թիրախ այսինքն այսօր մեր իշխանության համար, և մեր ներկա իշխանությունը փորձում է այնտեղ ևս բերելով իրենց կամակատարներին խնդիրների լուծմանը, այսինքն վաղը մյուսօր, երբ որ իրենք ազգային ժողովում ինչ-որ մի օրենք, օրինագիծ կփորձեն օրենք հաստատել, դա իրենց հարկավոր է, որ իրենց մարդիկ լինեն, որոնք հիմնավորեն, որ սա սահմանադրական մեր սահմանադրությանը չի հակասում և ամեն ինչ արագ իրենց համար շատ սահուն ձևով անեն։ Սա անմիջական վտանգ է մեր պետականության ու մեր երկրին, մեր ժողովուրդը պետք է գիտակցի, որ սա հակասում է բոլոր ժողովրդավարության կանոններին, սա համարյաթե, սա կարելի ասել վերջի քայլն է, որից հետո գալիս է բռնապետությունը, և սա պետք է լավ գիտակցել ու հասկանալ, որ չի կարելի թույլ տալ նման բան իրականանա մեր երկրում։ Գիտեք, եթե սահմանադրական դատարանի դատավորները գործած լինեին ինչ-որ հանցանքներ, լիներ քրեական հանցագործություններ, լինեին ապօրինի ինչ-որ խախտումներ և այլ և այլ, դա կարելի էր հասկանալ, բայց անհեթեթ հիմնավորումներով, առանց որևիցե խելամիտ հիմնավորման, նման բան թույլ տալ, սա նախադեպ կարող է հանդիսանա վաղը մյուսօր շարունակական իրենց մտքում ինչ փչեց, իրենց գլխում ինչ փչեց, ոնց մտածեցին, տենց էլ հետո գործեցին, սա արդեն ժողովրդավարություն չի, ու սա անմիջական ազդելու է մեր երկրի հեղինակության վրա, ու ինչքան մեր ազգային ժողովը կդառնա ծիծաղի և թույլ մարմին, այնքան մենք ավելի մեր հեղինակությունը, մեր երկրի հեղինակությունը ավելի ու ավելի ծածրանալու է, ընգնելու է միջազգային ատյաններում, ու հավատացած եղեք դրանից մեր երկիրը ոչ տնտեսապես լավանալու է, ոչ անվտանգության համակարգն է ամրանալու, և ոչ մի լավ բան չի լինելու, սա նորից եմ կրկնում վերջի քայլն է դեպի բռնապետություն։ Սրանից հետո, երբ որ իրենց հաջողվի սահմանադրական դատարանի հետ այս դիվերսիոն քայլը իրականացնելու և գործելու, հավատացած եղեք դրանից հետո կարող ենք ասել բարի գալուստ, նոր բռնապետ Հայաստան։ Պարոն Գևորգյան, կարևոր կարևոր դատական գործերին, մասնավորապես Ռոբերտ Քոչյանի գործով, ինչպես տեսակ, 7-րդ դատավորը ինքնաբացարկ ներկայացրեց, փաստաբանները նշում են, որ սա նախադեպ երևույթ է։ Լավ, որքան է այս գործընթացը շարունակվելու, պարոն Օրբելյանն էլ փաստաբաններից պնդում է, որ այս տեմպերով եթե գնանք, այս դատավարությունը 5-6 տարի առնվազն
Ինչ կարող եք ասել այս մասով եւ նոր տարի եմ ուտելու փաստացի երկրորդ նախագահը ընդհանրապես կարելի դիտակել։ Գիտեք, կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հետապնդմանը ենթարկվում եւ նա քաղ բանտարկել է։ Դա ակնհայտ է, դրա մասին նույնիսկ խոսել, քննարկել անիմաստ է, դա ակնհայտ է։ Ես կարող եմ ասել մի բան, որ ներկայ իշխանությունը, եթե Դուխովը, որ գրում էր իր գլխարկին, մի քիչ համարձակություն ունենային, մի փոքր համարձակություն ունենային եւ արժանապատվություն ունենային, երկրորդ նախագահին թողնային, որտեղ կար սահմանադրական դատարանի որոշում, որ ապօրինի կալանքի մեջ է հիմա, կթողնային երկրորդ նախագահին, որպեսզի նա լիներ ազատության մեջ, բայց շարունակեին իրենց դատական գործը, եւ դրանով նրանք եւս կապացուցեին, կհիմնավորեին այդ իրենց դուխով համարձակ լինելը, բայց քանի որ մենք տեսնում ենք հակառակը, սա եւս մեկ անգամ ակնհայտ պարզ փաստ է, որ մեր այսօրվա իշխանությունը մեն գրվածով է համարձակ, ու բոլոր իր քայլերը ուղղված է ոչ թե մեր երկրի եւ պետականության անվտանգությանն ու ամրացմանը, այլ ընդհակառակ ուղղված է իրենց քմահաճույքների, իրենց անձնական նեղ շահերի, որը նորից եմ ասում, վտանգում է ու վտանգելու է ու բերում է մեր երկիրն ու պետականությունը կործանման։